Ama mi bekenai var orti mi at benzalasman kaya ne astım. Ama mi martu mi yer tuğayın taksi. Ba et kanits heto. Sazma es urah es humorov es titsakh kochorti ne tamen mek titsaghi or. To halet el jahannam. Pa mer jovortin. Sazma vor en tamen mek minuchar. Azgain jogov unena. Հրազգային ժողով է, էլի, բացեք թող մարդիկ 2-3 հատ, բացեք թող մարդիկ հետան աշխատեն։ Ուրեմն թող մեկում, ասենք թող մեկում լինեն են խելոք մարդիկ, օրենքներ մշակեն, միկրոֆոնը բռնեն, ժամերով խոսեն։ Է, ի՞նչ անենք այդ մարդիկ, էլ դրանից է կայֆ բռնում։ Իսկ երկրորդում թող լինեն են падգամավորները, որ ոչ գիտեն, ոչ կիմանան, դա ոչ չեն իրենց պետք է։ Իսկ երրորդում թող լինեն այն падգամավորները, որոնք ընդհանրապես քաղաքումսկի չեն էլ դինում։ Մի տեսակ հերակա ազգային ժողովի նման բան կլինի։ Եթե ասենք, պետությունը չի կարողանում 3 ազգային ժողով պահելու, թող ես մեկն էլ վճարովի լինի։ Ենքան մարդ կա, որ կարա իրա փողը մուծի, կա իրա ազգային ժողովը բացի, 4 տարի աշխատի թողի կնա։ Ճիշտ է, ես մի ազգային ժողովի պրեստիժ ասենք այն չի լինի։ Կարողա ստեղից բանակ տանեն։ Բայց ամենակարևորը դեպուտատի գրքում կունենամ, ծանոթություն շրջապատ ու ամենակարևորը անձեռնմխելիություն։ Այդ բացեք էլի, բացեք։ Բացեք թող կան աշխատեն այն լիտով, բացեք, բայց ի՞նչն է լա, որ բայց ունենք հո նախարարություններ, այնքան նախարարություններ, այսքան փոճուրազգ, բայց ունենք նախարարություններ, օրինակ փայտամշակման, մաշկամշակման, մշակույթի, անմշակության, արդյունաբերության, ձկնարդյունաբերության, չէ, ձկնարդյունաբերությանը թակավորություն ասում, օրինակ իշխանի իշխանություն, կողակի ընտրատարածք, բեղլուի տարածքի շրջանային նախարար, այդ նախարարներն են, ամեն մի նախարար իր նախարարն ունի, ամեն մի վարորդ իր վարորդն ունի, ամեն մի ոստիկան իր ոստիկանն ունի, ամեն մի ժեկիպետ իր ժեկիպետն ունի, ամեն մի թագային իր թագայինն ունի, ամեն մի ուսանող իր համալսարանն ունի, ամեն մի զոկանչ իր զոկանչն ունի, ամեն մի պես, այս բոլորը հասկանում եմ, ես բոլորը ընդունում եմ, բայց արա մի բան չեմ հասկանում, գիշերը քոնես չի տանցես, պատկում եմ ու տանջվում, ես կոմեմ ֆրում, ես կոմեմ ֆրում, ես կոմեմ, այ մարդ ասում եմ, լավ, հլը տես էլի, ամեն բան իրան ունի, բայց տես-տես, այն փողոցում կանգնող մարմնավաճառ կինը, արա տենաց իրա մարմնավաճառ կինը, ունի թե չէ։ Այս միտնավորի ստանչման ու գիշերներով չեմ կարողանում քնել։ Լավ, եթե այդ մարմնավաճառները կան, ինչի՞ չեն ընկնում փողոցներ ու գորան։ Մարմին, մարմին, լավ մարմին, թար մարմին, կամ չեն այդ մարմինը լրիվ ծախում, կարող է այդ մարմինը գետքա մարմինը այդ մարդուն պետք չի։ Թող մաս-մաս ծախեն, առանձին առանձին ծախեն։ Ասենք ձերքերը առանցին, ոտքերը առանցին, նոր տարվա օրը բուդը լավ կգնա, մայոնեսով, սխտորով, գազարը կտրտած, են պետրուշկեն էլ վերեն տնգած, դոշն էլ վատ չի գնա, դոշի բալես չի գնել ուրիշը, դոշի քիթը, քթի մատերը, մատերի ոտեր են, մոժոշ է, Աչ գիտեմ, որ կան ու աչիշտ, բայց դսել եմ, որ այմ աշայ, լսել եմ է, որ ողորմածիկ են հրոմի պապի այցելության ժամանակ, իպր էլ բոլոր մարմնավճարներին հավակել են, խաչալացել եմ, որ հանկարծ հրոմի պապը չտեսնի ու հանկարծ չգայթակղվի։ Այմ հաստատ մի 50-60 տարի չէր գայթակղվել, կամ դրա գայթակղվածը ինչ պետք լերտ է։ Թող Հայաստանից էլ այդ քյար մնար այդ մարդուն։ Այդ դրա համար էլ կծկտուտ է ճայել-ճայել մածը։ Կամ լավ, եթե այդքան մտածում էիք, բռնեիք այդ մարմնավաճառներին, մի օրով կալանավոր էիք, այդ օրը ուզած չուզած տղամարդիկ իրանց կանած ծոցը կկնեին, բա մեղ չեն այդ կնանիքը։ Դրա համար էլ փողոցով հետում ես տեսպես սիրուն ջահելքին, ցես փեշերը կշտած, բուրդա չփխում։
Բամիտեղից այդ էներգիա պետք է դուրս գա թե չէ։ Դո հետո էլ ասպետ մի չղանացի։ Բա այ ժողովրդին մի հատ ծիծաղի տոնը մթոմ շատ է, հա։ Ախ լավ, ես հիմա տեսեք ինչ եմ ուզում ասեմ։ Իմ ցանկությունն է իմ առաջարկը։ Գոնե 3-ից ոչ պակաս ազգային ժողով, ու եթե 365 օր չեք կարողանում ծիծաղի օր անել, գոնե անենք ծիծաղի միամսյակ։ Ինձ ասին 5 րոպեից ավել ելույթ չունեմ։ Բարձր